Փորձեք գուշակել հանելուկը։ Այն ինչն է, այն ինչը։ Արևից լույս է վերցնում, ջրից էլեկտրոն հոգում, օդում թթվածին թողնում, Ց2-ը կլանում, օրգանական նյութ է սինթեզում։ Գուշակեք, ֆոտոսինթեզը, շատ ապրեք։ Դուք գրավեցիք այսօրվա մեր դասի թեման։ Այսօրվա մեր դասի թեման է ֆոտոսինթեզը։ Դասի նպատակն է ընդլայնել ձեր գիտելիքները ֆոտոսինթեզի վերաբերյալ, ձեզ սովորեցնել ֆոտոսինթեզի մթնային, լուսային փուլը և ֆոտոսինթեզի տիեզերական նշանակությունը։ Այժմ մենք կբնութագրենք ֆոտոսինթեզը պրիզմա մեթոդի միջոցով։ Մի րոպե, գրեմ։ Երկու բառով եկեք բնութագրենք ֆոտոսինթեզը, ինչ կասեք։ Լսում եմ։ Բույս։ Բույս, էլ։ Լույս։ Լույս, գրենք։ Եկեք լույսը և բույսը հիմա բնութագրենք բառերով։ Ցանկացած բառ, որը ձեր մտքին գալիս է, կարող եք ասել, որ կբնորոշի լույսը կամ բույսը։ Լույսը, արև։ Ճառագայթ, էներգիա, արև, լավ, գրեցիք ճառագայթ։ Արև։ Իսկ բույսը ինչպես կբնորոշենք։ Թթվածին, բույսը լավ, CO2, նույն աստղաթու գազն է, այո, երեխաներ։ Թթվածին, այստեղ կարժնեմ CO2, աստղաթու գազ։ Հիմա եկեք միասին այս ճառագայթն ու արևը իրար միացնենք։ Ինչ բառով կարող եք բնութագրել։ Արևը մեզ ինչ է տալ։ Սնունդ, էլ, փորձեք։ Ջերմություն, շատ ապրես, էլ։ Մենք որ սնունդ ենք ուտում, ինչ ենք ձեռք բերում։ Էներգիա, լավ, եկեք գրենք էներգիա։ Կամ սնունդ, նույնն է։ Թթվածինը և աստղաթու գազը միացնենք։ Լավ, օդ։ Հիմա պետք է այս էներգիան և օդը միասին որևէ մեկ բառով արտահայտել։ Ինչ կասեք, որ կյանք, լավ։ Տեսեք, հիմա ֆոտոսինթեզը եթե կապենք մեր վերջի բառի հետ, կյանքի հետ, ստացվում է, որ ֆոտոսինթեզը դա մի պրոցես է, որը ապահովում է կյանքը երկիր մոլորակի վրա։ Որ օրգանիզմներն են ֆոտոսինթեզ կատարում, երեխաներ։ Ավտոտրոֆ օրգանիզմներ, բույսեր, ես ձեզ բերել եմ ծաղիկներ, այժմ յուրաքանչյուր ձայնից ընտրեք որևիցե ծաղիկ։ Վերցրեք, համարձակ։ Վերցրու։ Արագ, մի քիչ արագացնենք, սովորեք, վերցրու, դե ջան։ Վերցրեք։ Արագ, մի քիչ արագ, ապրես։ Փոխանցեք զանգերը, թող վերցնեք։ Արագ։ Ահա։ Դուք զանգուղ այստեղ եք փոխանցենք։ Վերցրեք, երեխաներ։ Վերցրեք, վերցրեք, ծաղիկ վերցրեք։ Ահա։ Վերցրեք։ Վերցրեք։ Այժմ մենք ծաղիկ չես վերցրել, վերցրու։ Վերցրու։ Դե, վերցրու։ Սա է, վերցրու։ Ահա, всё։ Այժմ մի քիչ։ Ծաղիկների միջոցով մենք բաժանվենք խմբերի։ Հիմա տեսեք, առաջին խումբը, այն աշակերտներն, ովքեր վերցրել են այսպիսի ծաղիկ, առաջին խմբում կաշխատեն, առաջին խումբ, երկրորդ խումբ, կանաչ կլինի ծաղիկներ, կլինի երկրորդ խումբ, սա երրորդ խումբ, նարնջագույն ծաղիկները չորրորդ խումբ և կարմիր ծաղիկները հինգերորդ խումբ։ Այժմ կազմակերպված անձայն, խնդրում եմ աշակերտները զբաղեցնեն իրենց դիրքը կրկնելու անձայն զգուշորեք։ Խմբերը տեղավորվեցին, դուք տեսնում եք, յուրաքանչյուր խումբ ունի իր սեղանի դրված մատիտներ և պաստառ։ Ես կընտրեմ խմբերում ավագներ, առաջի խմբում Լիա դու կլինես ավագը, երկրորդ խմբում Արմեն, երրորդ խմբում Էլեն, չորրորդ խմբում Արթուր և հինգերորդ խմբում կընտրեմ ավագ Սոնային։ Հիմա լսեք, ավագները պատասխանատու են, որ իրենց խմբի հետ են, որպեսզի իրենց խմբի բոլոր անդամները մասնակցեն դասապրոցեսին։ Եվ պետք է աջակցեն իրենց խմբի այն աշակերտներին, ովքեր դժվարությամբ են սովորում դասի այդ հատվածը։ Ես դասը հիմա կբաժանեմ հատվածի, յուրաքանչյուր խմբին կտամ որևիցե հատված սովորելու համար, զուգահեռ դուք պետք է փորձեք պաստառի վրա նկարել նկար, որը բնութագրում է ձեր դասի հատվածը։ Մինչ այդ մենք կդիտենք տեսանյութ։ Ուշադիր։ Պատահական չէ, որ երկրագնդի կանաչ ծածկը համարվում է նրա թոքերը։ Այն, ինչպես և մարդու թոքերը, բավարարում է երկրագնդի բնակչության թթվասնի պահանջը։ Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում իմ հետազոտությունը ֆոտոսինթեզի վերաբերյալ։ Նախ անդրադառնամ այն հարցին, թե ինչու են բույսերը կանաչ։ Ինչպես Հարցերի դեպքում կարող եք դիմել։ Ստացվում է ձեզ։ Օգնեք իրար։ Ժամանակը սպառվեց, այժմ խմբերը կներկայացնեն իրենց աշխատանքը։ Սկսենք առաջին խմբից։ Առաջին խմբի ավագը կներկայացնի, թե ինչպես իր խմբի անդամները աշխատեցին և ինչ աջակցություն ցույց տվեց։ Լսում ենք քեզ, Լիա ջան։ Մեզ հանձնարարված էր դասի առաջին հատվածը։ Մենք խմբի անդամներով սովորեցինք դասը և փորձեցինք ֆոտոսինթեզի ընթացքը պատկերել նկար-պաստառի միջոցով, և բոլորով նկարեցինք այս նկարը, և մեր խմբում Միլենան դժվարանում էր սահմանել և հասկանալ ֆոտոսինթեզը։ Ես որպես խմբի ավագ օգնեցի նրան նկար-պաստառի միջոցով հասկանալ ֆոտոսինթեզը։ Հիմա Միլենան կպատմի, թե ինչ հասկացավ։ Թամարա ջան, իջեցրու պաստառը, թող Միլենան նայի, պատմի ինձ։ Ապրեք, շատ գեղեցիկ ա ստացել ձեր պաստառը։ Լսում ենք Միլենային։ Ֆոտոսինթեզի ընդհանուր բույսը արևի էներգիայի շնորհիվ ստանում է ածխաթթու գազ, հողից ջուր և Եվ հանքային ամպեր, ապրես։ Եվ սինթեզում է թթվածին և օրգանական նյութ։ Ապրես, շատ ապրես։ Ձեր խմբից ով է ուզում ներկայացնել այդ հատվածը դասի։ Կարող ես, Կարեն ջան, ներկայացրու։ Մեր մոլորակի բոլոր կենդանի էակները բնական էներգիայի աղբյուրը ստանում են արեգակից, բայց սակայն միայն ավտոտրոֆ օրգանիզմներն են ստանում էներգիա արեգակից, բույսերը, ֆոտոսինթեզով բակտերիաները և այլ նախակենդանիներ։ Որոշ նախակենդանիներ։ Բան, այդ, հա, Լավ։ Ավտոտրոֆ են կանաչ բույսերը, այդպիսի պրոցեսը անվանում են ֆոտոսինթեզ։ Երբ բույսը, կանաչ բույսը արևի էներգիան օգտագործելով սինթեզում էր օրգանական նյութ և արտանետում էր թթվածին մթնոլորտ, այս պրոցեսը կոչվեց ֆոտոսինթեզ։ Շատ ապրես։ Այժմ ֆոտոսինթեզի լուսային փուլը կներկայացնի երկրորդ խումբը։ Լսենք երկրորդ խմբի աշխատանքը։ Մենք մեր խմբով նկարեցինք այս պատկերը։ Մեր խմբում նույնպես եղան դժվարություններ։ Մեր խմբից Հայկը դժվարանում էր հասկանալ ջրի ֆոտոլիզը, և ես նրան բառ առ բառ բացատրեցի ջրի ֆոտոլիզը, և հիմա նա կկարողանա մեզ պատմել այդ ֆոտոսինթեզի լուսային փուլը, ջրի քայքայումը տեղի է ունենում արեգակի էներգիայի հաշվին է տեղի ունենում և անջատվում է թթվածին։ Ֆոտոլիզը, Դες ձեր մոտ դուք պաստառ շատ գեղեցիկ նկարել եք այդ ֆոտոլիզի պրոցեսը։ Ասա, օգնիր Արմեն Հայկին։ Ֆոտոլիզը ջրի քայքայումն է արեգակի լույսի էներգիայի Ահա, շնորհիվ, շատ ապրես։ Եւ ինչ է առաջանում, դու գրել եք պաստառ։ Առաջանում է 2H2O լույս, որը 4H-ին 4 էլեկտրոն եւ գումարած O3։ Ահա, այսինքն լուսային փուլում երեխաներ ջուրը լույսի ազդեցությամբ քայքայվում է, անջատվում է էլեկտրոն եւ ատոմային ջրածին, որոնք կօգտագործվեին մթնային փուլում եւ մթնոլորտ է արտանետվում թթվածին։ Մթնային փուլը, մեզ երրորդ փուլը, որը պետք է ներկայացներ մթնային փուլը, տեսնենք ինչ աշխատանք է կատարել։ Մենք պատրաստել էինք պաստառ և մեր խմբից դժվարանում էր Կիրոնը, ես փորձեցի նա հասկանա մթնային և լուսային փուլերի միջև կապը։ Օգնեցիք, բացատրեցիք, տեսնենք, Տիրուհի ջան, տեսնենք ինչքան է քեզ մոտ ստացվել, ոչինչ, քեզ կօգնի Էլենը։ Էլենի օգնությամբ ես հասկացա մթնային փուլը որ կլավում է ածխաթթու գազ և սինթեզում օրգանական նյութեր։ Շատ ապրես դու։ Փաստորեն մթնային ապրեք, ինչ հասկացա, մթնային փուլում այն նյութերը, որոնք առաջացել էին լուսային փուլում, օգտագործվում են և կլանվում է CO2 գազ, որի շնորհիվ օրգանական նյութ է սինթեզվում։ Ուրեմն հիշենք երեխաներ, թթվածինը արտանետվում է մթնոլորտ լուսային փուլում, գլյուկոզը սինթեզվում է մթնային փուլում։ Ձեր խմբից ուզում եք ներկայացնել, լրացուցիչ հատված ունեք ներկայացնելու, ներկայացրու։ Մթնային փուլի ժամանակ բույսը օդից կրանում է CO2 գազ և չի պահանջում լույս այդ գործողությունը կատարելու համար, սակայն դրա համար պետք է, որ լուսային փուլում սինթեզվեն տարբեր մոլեկուլներ և Հիշենք, որոնք էին այդ մոլեկուլները։ Ատոմային ջրածին, լուսային փուլից էլեկտրոն էր պետք մեզ և ԱԷՊ էր անհրաժեշտ, որը օգտագործվեց մթնային փուլում։ Եվ սինթեզման ընթացքում առաջանում է գլյուկոզ, որը պետք է բույսին աճելու համար։ Նաև առաջնային արտադրանք է այս գլյուկոզը և սննդային օղակի մի մաս է հանդիսանում։ Եկեք մի հատ լուսային և մթնային փուլի պաստառները իրար միացնենք, երեխաներ, դուք տեսնեմ, և ընդհանուր պրոցեսը տեսնենք։ Այսպես, եթե տեսեք, ֆոտոսինթեզը մեկ ընդհանուր, այսպես ես պետք է միացնեմ, ահա, ֆոտոսինթեզը մեկ ընդհանուր պրոցես է, որը երկու փուլից է կազմված, լուսային փուլ և մթնային փուլ։ Հիշենք, լուսային փուլում արտադրվում էր թթվածին, առաջանում էր ատոմային ջրածին, էլեկտրոն և սինթեզվում էր ԱԷՊ, ԱԷՊ-ն ու ջրածինը և օգտագործվում էին մթնային փուլում գլյուկոզ արտադրելու համար։ Ապրեք, տեսնենք չորրորդ խումբը ինչ կներկայացնի մեզ, ձեզ ինչ հատված էր հանձնարարված, Արթուր, ներկայացրու։ Հանձնարարված էր ֆոտոսինթեզի տիեզերական նշանակությունը։ Մեր խմբով նկարել ենք պաստառի վրա ֆոտոսինթեզի տիեզերական նշանակությունը և մեր խմբից Արտաշեսը դժվարանում էր պատկերացնել ֆոտոսինթեզի տիեզերական նշանակությունը։ Ես բացատրեցի նրան, որ ֆոտոսինթեզը ոչ միայն ապահովում է բույսերի աճը և սննդի արտադրությունը, այլև արտադրում է թթվածին, որը անհրաժեշտ է բոլոր կենդանի օրգանիզմների շնչառության համար և նվազեցնում ածխաթթու գազի մակարդակը, նպաստելով մոլորակի մակերևույթի կայունությանը։ Նա կպատմի ֆոտոսինթեզի տիեզերական նշանակությունը և կմեկնաբանի ռեակցիայի հավասարումը։ Ֆոտոսինթեզի տիեզերական տիեզերային նշանակությունն այն է, որ բույսերն արտադրում են թթվածին, որը պետք է կենդանի օրգանիզմների համար և նպաստում է նրան, որ ածխաթթու գազերի Ածխաթթու գազի քանակը ածխաթթու գազերի Երեխաներ, ածխաթթու գազը ինչպիսի՞ գազ էր։ Ջերմոցային գազ է։ Այսինքն, եթե ածխաթթու գազի քանակը շատ է լինում, մենք գիտեք, մեր երկիր մոլորակ սպառում է գլոբալ տաքացում, հա, ջերմաստիճանը բարձրանում է, այսինքն ածխաթթու գազ, շատ կարևոր է, որ բույսերը կլանում են ածխաթթու գազ, դրանով իսկ ածխաթթու գազի քանակը մթնոլորտում կայուն պահելով։ Ահա, ասա, Արտաշես ջան, էլի, կարող ես ռեակցիայի հավասարումը գրել ձեր պաստառ վրա, կարող ես ներկայացնել մեզ այդ ռեակցիայի հավասարումը։ Ածխածնի 3 օքսիդը 6 CO2-ը, CO2-ը գումարում ենք 6 H2-ին ջրին, այսինքն, որ բառով ասեմ, օդից վերցնում է բույսը ածխաթթու գազ, հողից ջուր եւ հանքային աղեր եւ սինթեզում է սինթեզում է գլյուկոզ, C6H12O6 գումարում թթվածին 6O2։ Շատ ա, սա ֆոտոսինթեզի ռեակցիան է։ Ձեր խմբից ո՞վ է ուզում ընդհանրացնել նյութը։ Ուզում եք ընդհանրացնել, ինչ կար, որ չասեցի։ Փաստորեն ո՞րն էր ֆոտոսինթեզի տիեզերական նշանակությունը։ Կլարա ջան, կարող ես մեզ ասել, ո՞րն էր ֆոտոսինթեզի տիեզերական նշանակությունը։ Ֆոտոսինթեզը արեգակնային էներգիայի վերափոխումն է։ Քիմիական կապի էներգիա եւ կապերի էներգիայի առաջանում է ֆոտոսինթեզի արդյունքում առաջանում էր ինչ ամենակարևոր նյութը։ Միացություններ։ Ամենակարևոր նյութը ո՞րն էր, որ ֆոտոսինթեզի ժամանակ առաջանում է ու մենք շնչում ենք։ Թթվածին, շատ ապես թթվածին եւ սինթեզվում էր օրգանական նյութ, որը սնունդ էր հանդիսանում կենդանի օրգանիզմների համար։ Ապրեք, ավելի լավ տանենք սովորեցեք հատվածը։ Հինգերորդ խմբին լսենք։ Մեզ հանձնարարված էր քեմոսինթեզը, այն պատկերել ենք պաստառին։ Մեր խմբում դժվարանում էր Ալիկը։ Ես նրան բացատրեցի, որ քեմոսինթեզը նման է ֆոտոսինթեզին, ուղղակի այն կատարվում է առանց արեգակնային լույսի։ Հիմա Ալիկը կբացատրի։ Այ Ալիկ, առանց արեգակնային լույսի ինչ էներգիա էր օգտագործվում։ Քիմիական ռեակցիաներից առաջացած էներգիան։ Շատ ապրես, լսենք Ալիկին։ Քեմոսինթեզը օրգանական նյութերից առաջացած գործընթաց է եւ որոշ բակտերիաներ էներգիա են ստանում։ Օրգանական նյութերի սինթեզելու պրոցես է, ոչ թե առաջացած, այլ քեմոսինթեզի արդյունքում եւս օրգանական նյութեր են սինթեզվում, բայց օգտագործվում է ոչ թե արևի էներգիան, այլ քիմիական ռեակցիան։ Քիմիական ռեակցիաներից անջատված էներգիան։ Շատ ապրես։ Այ օրինակ դուք ինչ եք պատկերել այստեղ, էսա ինչեր են, այսա ինչ է։ Նիտրիֆիկատ։ Նիտրիֆիկացնող բակտերիաներ, Ահա, որոնք որոնք քիմիական ռեակցիաներից ստացած էներգիայով կարողանում են անօրգանական նյութից սինթեզել օրգանական նյութ։ Ահա։